Պատերազմով սպառնալը, տեսեք, ժողովրդավարական ընտրությունները կարող են իշխանության բերել ցանկացած անձի, այդպես է, թե այդպես չէ, բայց եթե իշխանությունը ասում է, այ դուք եթե ժողովուրդ չընտրեք մեզ, պատերազմ է լինելու, սա ինքնիշխանության նկատմամբ ուղղված ոտնձգություն է, թե ոչ, սա սպառնալիք է, թե ոչ, սա հիբրիդային պատերազմի գործողություն է, թե ոչ, եւ ի վերջո գործադիր իշխանության ղեկավարը ի տարբերություն անգամ ընդդիմադիր ամենաազդեցիկ քաղաքական ուժի ներկայացուցչի ունի կոնկրետ լծակ, հա, եւ եթե դրանից հետո շարունակում ասում է 7 տարվա վարչապետ եմ, ես գիտեմ ինչ եմ ասում, սա ինչ է նշանակում, որ եթե ԿՊ-ն չլինի իշխանության, ապա պատերազմ է լինելու, սա սպառնալիք չէ, սա բռնության կոչ չէ, սա ինքնիշխանության դեմ ուղղված հանցագործություն չէ, ես ինչ եմ նաև մի քիչ բանով խոսում, որտեվ ընտրական շրջանում հասկանում եք, կարող են քաղաքական հայտարարություններ լինել, բայց սա քաղաքական հայտարարություն չի այլևս, ինչպես որ քաղաքական հայտարարություն չի անձին հոգեկան տառապանք պատճառելը, երբ որ ասում է դուք փախածներդ փախակ Ղարաբաղից, ինձ էլ մեղադրում եք եւ այլ։ Սրանք բոլորը արտահայտություններ են, որոնք ունեն քրեական օրենսգրքում կոնկրետ հոդվածներ եւ անուններ։ Իմ ասացի նաեւ նպատակը նա է, որ այս բարձրաձայնումներով զսպենք եւ ժողովրդին, հասարակությանը փոխանցենք ոչ թե վախի միջավայր, վախի հնարավոր դրսևորում, այլ նպաստենք, որ ժողովրդավարական ընտրություն տեղի ունենա։